Կշարքները դուրս են գալիս մութ շերտից, որը հետապնդում է նրանց 2020 թվականից։ 2024 թվականի մարտին մոլորակների դիրքերը երջանիկ կյանքի հնարավորություն են տալիս։ Բարև ձեզ, ձեզ հետ Արմինե Նահապետյանն է, աստղաբան և էզոտերիկ։ Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բարենպաստ դասավորության և հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր սեփական գործողություններից և որոշումներից։ Ինչպես ասում են, ջուրը պարկած քարի տակից չի հոսում, և կյանքում մենք ինքներս հաճախ այդ քարն ենք, խոչընդոտներ ստեղծելով երջանկության և հաջողության ճանապարհին։ Նույնիսկ ամենաբարենպաստ հորոսկոպը չի կարող փոխարինել աշխատանքին, վճռականությանը և ինքնավստահությանը։ Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատարելագործման և մեր երազանքներին հասնելուն։ Թող 2024 թվականի մարտը և դրա հետևանքները ձեզ համար փոփոխությունների, աճի, բարգավաճման և ուրախության ժամանակ լինեն։ Վերջին տարիներին կշարքները բախվել են լուրջ մարտահրավերների և փորձությունների, նրան ստանելով անհաջողությունների և դժվարությունների մութ շարանի միջով։ Հետադարձ Վեներան կենդանակերպի այս նշանի տիրակալը իր ներդրումն է կատարել 2021 թվականի դեկտեմբերի 19-ից մինչև 2022 թվականի հունվարի 29-ը, սրելով բարդ իրավիճակ։ Շատերը զգացել են անախորժությունների և դժբախտությունների սև շերտից անհրությունը, երկար մնալով նրա գրկում։ Այնուամենայնիվ 2024 թվականի մարտի սկզբին մոլորակները կշարքների համար անակնկալ են պատրաստել բարգավաճման և երջանկության շրջան։ Այսօրվային սկսվում է շրջադարձային կետ, երբ կշերտները հնարավորություն են ստանում վերադառնալ հաջողության և ուրախության ուղի։ Աստղաբանական անցումները խոստանում են նրանց ձախողման և աղքատության գոտուց տանել բախտի և բարգավաճման տիրույթ։ Նույնիսկ նրանք, ովքեր կորցրել են երջանկության հույսը, նորից կարող են զգալ գարնանային օրերի բերկրանքը։ Ֆինանսական բարեկեցությունն ու անձնական կյանքում ներդաշնակությունը կդառնան հասանելի նպատակներ։ Գարնան առաջին ամիսը դառնում է այն շրջանը, երբ կշերտները բոլոր հնարավորություններն ունեն գտնելու այն ամենը, ինչ անհրաժեշտ է լիարժեք երջանկության և նյութական բարգավաճման համար։ Հարստանալու և ցանկալի նպատակներին հասնելու հարցերն ավելի արդիական են դառնում, նոր հորիզոններ բացելով կենդանակերպի այս նշանի համար։ Այն պահից, երբ Վեներան կմտնի Մարսի և Սատուրնի միջև, կշերտները կսկսեն աստիճանաբար դուրս գալ դժբախտությունների անդունդից։ Այս շրջանը իսկական մարտահրավեր է ներդաշնակության և արդարության ձգտող նշանի համար։ Բայց ինչ է տեղի ունենում այս ընթացքում։ Ամեն ինչ սկսվում է նրանից, որ անհաջողությունը վերջ չէ, այլ ընդհանրապես ժամանակավոր փորձություն։ Սատուրնի ազդեցությունն օգնում է կշերտներին ընդունել իրենց ճակատագրի պատասխանատվությունը և հասկանալ, որ իրենք կարող են ազդել իրենց կյանքի վրա։ Մարսի օգնությամբ կշերտները ակտիվորեն կներգրավեն աշխատելու մեջ իրենց և իրենց միջավայրին։ Մարտի 1-ից 22-ը կշերտները կսկսեն շարժվել դեպի իրենց բարեկեցությունը։ Նրանք կգիտակցեն, որ պետք է քայլեր ձեռնարկեն իրենց կյանքը դեպի լավը փոխելու համար։ Այս ժամանակը լցված է վճռականությամբ և էներգիայով, որն օգնում է նրանց հաղթահարել ներդաշնակության և հաջողության ճանապարհին հասած խոչընդոտները։ Կշերտները հավատում են իրենց և իրենց ուժերին, և այս լավատեսությունը նրանց կոգեշնչի նոր նվաճումներին։ Վատ բախտի սև շերտից ելք միշտ կա, պարզապես անհրաժեշտ է գտնել ճիշտ բանալին։ Կշերտների համար կան 5 առանցքային ուղություններ, որոնցից շարժվում է բախտի սպիտակ շարանը։ Անձնական հարաբերություններ։ Կշերտները ներդաշնակություն և կայունություն կգտնեն իրենց մտերիմ հարաբերություններում։ Բարենպաստ աստղագիտական ազդեցությունները կօգնեն լուծել հակամարտությունները և ամրապնդել կապերը զուգընկերոջ հետ։ Փոխմբռնումը և փոխադարձ աջակցությունը կդառնան կշերտների հարաբերությունների հիմնական տարը։ Կարիերա և ֆինանսներ։ Կշերտները կսկսեն հաջողություն և բարեկեցություն գրավել իրենց մասնագիտական գործունեության մեջ։
Այս շրջանը բարենպաստ է կարիերայի աճի, նոր հնարավորություններ ձեռք բերելու և ֆինանսական բարեկեցության բարձրացման համար։ Վճռական գործողություններն ու վճռականությունը կօգնեն կշերտներին հասնել ցանկալի արդյունքներին։ Առողջություն և բարեկեցություն։ Կշերտները ներդաշնակություն կգտնեն ոչ միայն ներսում, այլ դրսում։ Նրանք կսկսեն ավելի շատ ուշադրություն դարձնել իրենց առողջությանը և ինքնազգացողությանը, ինչը հանգեցնում է ֆիզիկական և էմոցիոնալ բարեկեցության բարելավմանը։ Առողջ ապրելակերպն ու չափավորությունը կօգնեն կշերտներին պահպանել հավասարակշռությունն ու ներդաշնակությունը։ Անձնական զարգացում։ Այս շրջանը կշերտների համար դառնում է ինքնաբացահայտման և անձնական աճի ժամանակ։ Նրանք սկսեն ճանաչել իրենց ուժեղ կողմերը և աշխատել իրենց թույլ կողմերի վրա։ Ինքնազարգացումը և նոր հմտություններ սովորելը կօգնեն կշերտներին բացել իրենց ներուժը և հասնել նոր բարձունքների։ Հոգևոր գիտակցություն։ Կշերտները ձեռք կբերեն խորը ներքին հասկացողություն և ներդաշնակություն իրենց հետ։ Նրանք սկսեն մտածել կյանքի իմաստի և աշխարհում իրենց տեղի մասին։ Հոգևոր պրակտիկան և ինքնորոշումը կօգնեն կշերտներին գտնել ներքին խաղաղություն և ներդաշնակություն։ Այս բոլոր ուղղությունները կբարելավեն բարենպաստ աստղագիտական անցումների ազդեցությամբ, բերելով կշերտներին ուրախություն, հաջողություն և հաջողություն նրանց կյանքի տարբեր ոլորտներում։ Երբ Յուպիտերը մարտի 6-ից 16-ը տեղափոխվում է խոյի նշան, կշերտները բարգավաճման և հաջողության նոր ալիք կապրեն։ Նրանց համար սա ոչ միայն ժամանակավոր երջանիկ պահ է, այլ նաև երազանքներն իրականություն դարձնելու հնարավորություն։ Հավատալով վերլուծության և պրագմատիզմի ուժին, կշերտներն կօգտագործեն յուրաքանչյուր մարտահրավեր որպես անձնական աճի և զարգացման հնարավորություն։ Օգտագործելով իրենց վերլուծական միտքը, կշերտները դասեր կքաղեն անցյալի անհաջողություններից, նրանք օգտագործելով որպես վառելիք առաջ շարժվելու համար։ Նրանք կձգտեն ներդաշնակության ոչ միայն իրենց ներսում, այլև ուրիշների հետ հարաբերություններում։ Այնուամենայնիվ ճանապարհին նրանք կհանդիպեն նրանց, ովքեր կփորձեն խաթարել նրանց վստահությունը և խոչընդոտել իրենց նպատակներին հասնելու համար։ Նրանցից շատերը բամբասողներ են, նախանձ մարդիկ և մարդիկ, ովքեր ցանկանում են օգտվել ձեր հաջողություններից։ Բայց կշերտներն իրենց թույլ չեն տալիս շեղվել։ Նրանք հաստատակամորեն շարժվում դեպի իրենց նպատակը, ամրապնդելով իրենց ներքին վստահությունն ու ճկունությունը։ Չարագործների 7 հարցակումներ, որոնք կխոչընդոտեն կշերտներին, ովքեր կփորձեն դուրս գալ սև շերտից։ Դրանք են քննադատություն և դժգոհություն ուրիշների կողմից։ Կշերտները կբախվեն ուրիշների քննադատությանը և դժգոհությանը, ովքեր չեն հավատում իրենց կյանքը դեպի լավը փոխելու իրենց կարողությանը։ Կասկած առաջացնել, որոշ մարդիկ կփորձեն խաթարել կշերտների վստահությունը, ստիպելով նրանց կասկածել իրենց կարողությունների և հնարավորությունների վրա։ Փոփոխություններ տեղեկատվության մեջ։ Կշերտները կարող են զգալ խեղաթյուրումներ կամ փոփոխություններ տեղեկատվության մեջ, ինչը նրանց համար կդժվարացնի տեղեկացված որոշումներ կայացնելը։ Պասիվ դիմադրություն։ Շրջապատի որոշ մարդիկ կխոչընդոտեն կշերտների ջանքերին, չհայտնելով իրենց համաձայնությունը կամ աջակցությունը։ Խոչընդոտներ ճանապարհին։ Որոշ դեպքերում կշերտները կարող են իրական խոչընդոտների հանդիպել իրենց նպատակների համար, լինել դա ֆինանսական դժվարություններ, հարաբերությունների խնդիրներ, թե մասնագիտական մարտահրավերներ։ Մրցակցություն և նախանձ։ Անհատ մարդիկ կնախանձեն կշերտների հաջողությանը և կփորձեն մրցակցել նրանց հետ, խոչընդոտելու իրենց նպատակներին հասնելու համար։ Վստահություն և խաթարում։ Կշերտները կկանգնեն իրենց կամ ուրիշների հանդեպ վստահությունը խաթարելու փորձերի հետ, ինչը կդժվարացնի կայուն հարաբերություններ հաստատել։ Յուպիտերի ազդեցության և խոյի հատկանիշների շնորհիվ կշերտները չեն նահանջի իրենց ճանապարից և վստահորեն առաջ կշարժվեն, ձգտելով հաղթահարել բոլոր դժվարությունները և դուրս գալ վատ բախտի սև շերտից։ Մարտի 8-ից 9-ը Վեներան և Լուսինը գտնվում են Մարսի և Սատուրնի միջև։ Կշերտները կշարունակեն իրենց ճանապարհը դեպի հաջող դուրս գալ այդ սև շերտից։ Նրանք ոգեշնչվեն մարտահրավերները հաղթահարելու և հաջողության հասնելու իրենց կարողության մեջ։ Այնուամենայնիվ, որպեսզի լիովին ազատվեն անցյալի բացասական էներգիաներից և
արգելափակումներից, կշերտները կհասկանան, որ պետք է մաքրեն իրենց ներքին տարածությունը։ Մաքրումն օգնում է նրանց ազատվել ծանրությունից և ծանրաբեռնվածությունից, որոնք կարող են խանգարել առաջարժվելուն։ Նրանք պետք է գիտակցեն իրենց ներաշխարի մասին հոգ տանելու և իրենց վրա աշխատելու կարևորությունը։ Կշերտները կդիմեն մաքրման և հանգստի տարբեր մեթոդների, լինի դա մեդիտացիա, յոգա։ Այս պրակտիկաները կօգնեն նրանց ներդաշնակություն հաստատել և ձեռք բերել խաղաղություն և վստահություն իրենց կարողությունների նկատմամբ։ Ամեն օր կշերտները կսկսեն ավելի ու ավելի հավատալ համընդհանուր արդարությանը, վստահ լինելով, որ իրենց ջանքերն աննկատ չեն մնա։ Նրանք գիտակցեն, որ դրական փոփոխությունների ուղղությամբ արված յուրաքանչյուր քայլ իրենց ավելի է մոտեցնում իրենց նվիրական նպատակին՝ հաջողությանը և բարեկեցությանը։ Դրա առաջին հստակ հաստատումը նրանց ֆինանսական վիճակի բարելավումն է։ Որոշ կշերտներ կտեսնեն, որ իրենց վարկային միավորը սկսում է աճել, բացելով նոր ֆինանսական և ներդրումային հնարավորություններ։ Մյուսների համար դա կարտահայտվի իրենց ֆինանսական վիճակի կայունությամբ, թույլ տալով նրանց զգալ վստահ և ապահով։ Այս առաջին կոնկրետ հաջողությունը կշերտների համար դառնում է մի տեսակ հաստատում, որը նրանք ճիշտ ուղու վրա են։ Նրանք գիտակցեն, որ իրենց ջանքերն ու վճռականությունն իզուր չեն, և կշարունակեն նոր ոգևորությամբ ու վստահությամբ առաջ գնալ։ Սա կդառնա հետագա ձեռքբերումների խթան և ավելի հավակնոտ նպատակների դրդապատճառ։ Մարտի 15-ից մինչև ապրիլի 23-ը Մարսը ջրհոսում կլինի Սատուրնի հետ միասին։ Կշերտները կշարունակեն ձգտել ներդաշնակության իրենց կյանքի բոլոր ոլորտներում։ Նրանք ոչ միայն ինքնավստահ կլինեն, այլև պատրաստ են հաղթահարել ցանկացած խոչընդոտ իրենց հաջողության ճանապարհին։ Այս շրջանը բնութագրվում է հուզական վիճակի կայունություն զգալի աճով և ստրեսի մակարդակի նվազմամբ։ Հիմնական գործոններից մեկը, որն կօգնի կշերտներին հասնել այդ ներդաշնակությանը, դա նրանց զգայական ինտելեկտի օգտագործումն է։ Նրանք սովորեն իմաստուն որոշումներ կայացնել, հիմնվելով վերլուծության և ինտուիցիայի վրա, ինչը թույլ կտա խուսափել անցյալի սխալները կրկնելուց և վստահ առաջ շարժվել։ Կարևոր է նշել, որ այս շրջանը նաև կօգնի կշերտներին բարելավել ինքնագնահատականը և զարգացնել ինքնարժեքի զգացումը։ Նրանք կհասկանան իրենց ջանքերի և ձեռքբերումների արժեքը, ինչը կօգնի նրանց էլ ավելի վստահ դառնալ իրենց և իրենց հնարավորությունների նկատմամբ։ Մարտի 21-ից 22-ը Վեներան և Սատուրնը գտնվում են ջրհոսում։ Դժբախտության սև շղթայից ելքը գրեթե ավարտված է։ Այս ժամանակը դառնում է ներդաշնակության և հաջողության հասնելու վերջին փուլը։ Նրանք կյանքին կմոտենան լավատեսությամբ և իրենց ապագայի նկատմամբ վստահությամբ։ Ջրհոսի ազդեցությունը կյանքի նկատմամբ նրանց ոգևորությունը բարձրացնում է անհավանական բարձունքներին, լցնելով նրանց ուրախությամբ և վստահությամբ այն բարգավաճման շրջանում, որին նրանք կհանդիպեն։ Կշերտներն իսկապես կվայելեն կյանքի յուրաքանչյուր պահը։ Նրանք իրենց ձեռքբերումները համարում են իրենց ջանքերի արդյունք և վստահ են ցանկացած դժվարություն հաղթահարելու իրենց կարողության մեջ։ Կշերտները ոգեշնչման աղբյուր կդառնան շրջապատի համար, ցույց տալով, որ վստահությամբ ու լավատեսությամբ կարող եք հաջողության հասնել ցանկացած պարագայում։ Երջանկությունը մեր ներսում է, միայն կարևոր է սովորել տեսնել այն մեր շուրջը։ Դեպի բարգավաճում տանող 7 ուղիներ, և այս ճանապարհներն այժմ բաց են ձեզ համար։ Ինքնակատայլագործում։ Կշերտները պետք է հասկանան, որ հաջողության գրավականը մշտապես զարգանալու և կատայլագործվելու մեջ է։ Նրանք պատրաստ են ժամանակ և ջանք ներդնել իրենց անձնական և մասնագիտական զարգացման համար։ Անձնական հարաբերություններ։ Աստղաբանական բարենպաստ դիրքը թույլ է տալիս կշերտներին ամրապնդել իրենց մտերիմ հարաբերությունները և գտնել իսկական սեր։ Նրանք ուշադրություն պետք է դարձնեն զուգընկերների ու սիրելիների հետ կապերին, ձգտելով ներդաշնակության և փոխմբռնման։ Կարիերա և ֆինանս։ Նոր, վստահ վերաբերմունքով կշերտները կբարգավաճեն կարիերայում և կհասնեն ֆինանսական բարեկեցության։ Նրանք կգրավեն նոր հնարավորություններ և հաջողակ կդառնան իրենց մասնագիտական գործունեության մեջ։ Առողջություն և բարեկեցություն։ Կշերտները հատուկ ուշադրություն պետք է դարձնեն իրենց առողջությանը և ինքնազգացողությանը։
հետևեն իրենց ապրելակերպին և հոգտանեն իրենց ֆիզիկական և էմոցիոնալ բարեկեցության մասին։ Անձնական զարգացում։ Նրանք ակտիվորեն պետք է ձգտեն կատարելագործվել և սովորել նոր հմտություններ, բացելով իրենց ներուժը և հասնելով նոր բարձրունքներին։ Հոգևոր գիտակցություն։ Կշերտները ներքին խաղաղություն և ներդաշնակություն կգտնեն հոգևոր գիտակցության և ինքնազարգացման միջոցով։ Սոցիալական ոլորտ։ Նրանք նաև ակտիվորեն կներգրավվեն հասարակական կյանքում, ձգտելով հասարակության մեջ արդարության և ներդաշնակության։ Այս 7 ուղիները ներկայացնում են կյանքի հիմնական ասպեկտները, ոլորտները, որոնց միջոցով կշերտները կշարժվեն դեպի հաջողություն և բարեկեցություն, կատարելով իրենց ներքին նպատակը, փնտրելով ներդաշնակություն և հավասարակշռություն։ Մարտի 25-ին կլինի լուսնի խավարում։ Խավարման միջանցքի սկզբի հետ մեկտեղ գիտակցվում է ոչ միայն նյութական բարեկեցության, այլև հոգևոր զարգացման կարևորությունը։ Լուսնի խավարումը կհիշեցնի ձեզ ձեր հոգու և աշխարհում ձեր տեղը հասկանալու կարևորության մասին։ Կդիմեք ձեր ներքին զգացմունքներին և ինտուիցիային, որոշումներ կայացնելու համար, որոնք կօգնեն ձեզ աճել և զարգանալ որպես անհատներ։ Այս շրջանը կշերտների համար կդառնա նաև ընտանեկան հարաբերությունների բարելավման ժամանակ։ Նրանք կհասկանան սերտ կապերի կարևորությունը և պատրաստ կլինեն ջանքեր ներդնել այդ հարաբերությունների ամրապնդման համար։ Կշերտները պատրաստ են վերանայել իրենց հայացքները և անհրաժեշտության դեպքում փոխել դրանք կյանքի որոշ ոլորտներում։ Ժամանակն է թողնել այն, ինչ այլևս չի ծառայում կշերտների շահերին կամ առավելևս խանգարում է երջանկությանն ու բարեկեցությանը։ Մարտի 28-ից 30-ը Մարսը գտնվում է ջրհոսում, իսկ մարտի 30-ից 31-ը Վեներան նույնպես մտնում է այս տուն։ Այս շրջանը բնութագրվում է կշերտների համար պայքարի ոգու սրմամբ։ Կշերտներն այժմ պետք է հավատան իրենց և ցանկացած դժվարություն հաղթահարելու իրենց կարողությանը։ Նրանք պատրաստ կլինեն փոփոխությունների և չեն ափսոսա իրենց շրջապատում կրած կորուստների համար։ Կշերտներ նախնա հրաժեշտ կտան նրանց, ովքեր գոնե ինչ-որ կերպ արհամարում են իրենց։ Առջևում երջանիկ կյանք է, և այնտեղ տեղ չկա դավաճանների համար, ովքեր նստում են ձեր ուսերին։ Սա իսկական աճի ժամանակն է կշերտների համար, երբ նրանք ընդունեն իրենց ուժն ու վճռականությունը, հաղթահարելու բոլոր խոչընդոտները, սեփական երջանկության և բարեկեցության ճանապարհին։ Եզրափակելով մենք կարող ենք ընդգծել 2024 թվականի մարտին կենդանակերպի նշանի համար տեղի ունեցող աստղագիտական անցումների կարևորությունը։ 2020 թվականից ի վեր նրանց հաջորդող երկար սև շերտից հետո այս անցումները լավատեսության և հնարավորությունների թարմ շունչ կբերեն։ Իրենց կողմից բարենպաստ աստղագիտական ազդեցություններով կշերտները կթևակոխեն իրենց կյանքի նոր փուլ, որտեղ վստահությունը, ներդաշնակությունն ու երջանկությունն ավելի հասանելի են, քան երբևէ։ Հաջողություն, սիրելի կշերտներ, երջանկություն և բարգավաճում ձեզ։